հանդիպել էի մի երիտասարդի, որ անդադ իր ծնողների նկարները արհեստական բանականության միջոցով կենդանացնում է, նա լացում է, նա կարոտում է, եւ ես նրան հարց տվեցի, ասի ինչն է պատճառը, երբ որ քո ծնողները ողջ էին, դու ուշ էիր տուն գնում, ծնողներին չէիր լսում, դու ունեիր հնարավորություն ձեռքերիդ մեջ քո ծնողին պատվել, ինչ-որ մի լավ բան անել ու չէիր անում, եւ հիմա արհեստական բանականությունը ընտրել ես քեզ որպես մխիթարության միջոց, բայց նա քեզ իրականում չի կարող մխիթարել։ Սիրելիներս, գնահատեք ձեր ծնողներին, գնահատեք այն ժամանակը, որ Աստված տվել է ձեզ, որ ունեք երկրի վրա, գնահատեք ձեր կնոջն ու ձեր երեխաներին, գնահատեք այն հրաշալի ժամանակը, որ դուք ունեք եւ կարող եք իրար հետ անցկացնել։ Երբեք ու երբեք չեք կարող երկու բան հետ վերադարձնել, դա ժամանակն է եւ խոսքերն են։ Քանի դեռ կարող եք ձեր խոսքերը ասել, շռայլել ձեր ընտանիքին, արեք դա, ձեր ծնողին, ձեր երեխային, ձեր կնոջը, զանգիր ծնողիդ ասա, ես քեզ սիրում եմ, զանգի կնոջդ ասա, ես քեզ սիրում եմ, կամ էլ ամուսնուդ, կամ էլ երեխաներին, եւ սիրելիներս, միշտ հիշեք, որ մենք իրականում զորություն չունենք ժամանակները հետ բերելու, բայց ունենք զորություն այսօր, այս ժամին, այս պահին ժամանակները ծաղկացնելու մեր սիրով, մեր ուշադրությամբ եւ մեր ջերմությամբ։ Գնահատի այն ժամանակը, որ Տերը տվել է քեզ, գնահատի այն ժամանակը, որ դու ունես ծնողներիդ հետ անցկացնելու եւ գնահատի այն ժամանակը, որ կարող ես անցկացնել կնոջդ կամ էլ երեխաներիդ հետ։